համաձայն եք այն տեսակետի հետ, որ Փաշինյանը սրացնում է հարաբերությունները այլ պետությունների հետ։ Կներեք, ես Փաշինյանին չեմ համարում вообще վարչապետ, եւ ոչ մի իր գործողությունը ինձ համար լավը չի կարա լինել։ Խոսել անգամ չեմ ուզում այդ մասին։ Ճիշտն ասած, ոչ մի բանի հետ էլ համաձայն չեմ։ Երկար պատմություն է, շատ։ Այս հարցը լավ, խորը պատասխան ա ուզում։ Բայց այսուամենայնիվ ի՞նչ կարծիք։ Թող մնա ինձ իմ կարծիքը։ Չեմ կարող ասեմ, բալիս է տենց։ Ձեր կարծիքով ինչ որ նկատում եք քաղաքականությունը, ինչպիսին է տպավորությունը։ Իմ համար շատ լավ։ Ընտիր մարդ է եղել, ես ոչ մի վատ բան չեմ տեսել իրանից։ Քաղաքական հարցերով չէ, sorry։ Քաղաքականությունից չեմ ուզում։ Ոչ։ Փաշինյանը փորձում է նորմալ հարաբերություններ հաստատի բոլոր երկրների հետ, ի շահ մեր երկրի։ Չէ, լավանում է։ Ոչ, իհարկե ոչ, լավանում է։ Չգիտեմ։ Չէ։ Ինչ ա սրացնում։ Թողեք թող աշխատի, էլի։ Երևի ճիշտ կլինի ամեն մեկս մեր գործով զբաղվենք։ Ինձ տենց ա թվում։ Համաձայն եք այն տեսակետի հետ, որ Փաշինյանը սրացնում է հարաբերությունները այլ երկրների հետ։ Չի սրացնում։ Բաները ներկայացնում ոնց որ կան։ Մենք մեզ էշի տեղ դնենք, հա, մեզ շահագործեն, ճիշտ է դա։ Չէ, ես ուղղակի ձեր կարծիքն եմ ասում։ Ես էլ էդ եմ ասում, էլի։ Ժողովուրդ ջան, գիտեք ինչն է։ Բաներ կա, որ քաղաքականությունը սենց բան ասում, դե դա տողի տակերը կարդաս։ Իրանք մեզ ինչ, անում սրանով վախեցնեն, նրանով վախեցնեն։ Դա է ճիշտ է։ Ո՞ւմ մասին է խոսքը։ Նույն Ռուսաստանի խոսքի։ Ասում 170 դոլարով ձեզ գազ են տալ, դա ճիշտ է։ 170 դոլար տալիս է իրա դուստր, որը որ 360 դոլարից պակաս ձեր տուն 170 դոլար գազ ա մտնում։ Այն ինչի մասին է խոսքը, եթե պրեզիդենտը ստում է ընդեից, ինքը մեզ չի տալի, իրա տալիս է իրա դուստը, ու տենց լիքը բաներ կա։ Այս մենակ է, ինքը պրոստը գիտես ինչ է, մի քիչ պետք է ժողովուրդը տենց կանգնենք սաղս իրար հետ։ Եթե նեղությունը, բոլորս նեղություն է իրար հետ տրենք, հասկանում ես։ Մենք շատ արագ այս վիճակից դուրս կգանք։